Մեր ձեզարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնն աշխատում է ուղիղ եթերում, աշխատանք եւ սոցիալական աջակցության ծրագրեր։ Այսօրվա թեման սա է։ Զրուցելու ենք էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գևորգյան։ Կարևորելով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների կայուն զբաղվածությունը եւ աշխատանքը, ձեր կողմից համակարգվող նախարարությունը ձեր ոլորտը եւս իրականացնում է զբաղվածության ապահովման ծրագրեր, կխնդրեմ ներկայացնեք, ինչ ծրագրեր են առաջարկում լեռնից բռնի տեղահանված հայրենակիցներին։ Շնորհակալություն, մենք մեր բռնի տեղահանված հայրենակիցների հետ դեռ ամիսներ առաջ որոշ քննարկումներ ունեցանք եւ հանդիպումների արդյունքում նախանշեցինք մի քանի ուղղություն, որոնց ուղղությամբ էլ աշխատանքներ տարվեցին։ Անցյալ տարի դեռ ընդունվեց մի որոշում, որը սկսել է աշխատել այս տարի սկզբից։ Որոշման տրամաբանությունը հետեւյալն է. այն գործատուները, որոնք աշխատանքի կվերցնեն մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց եւ ոչ միայն նրանց, նաեւ Հայաստանի Հանրապետության ՆՍՍ քաղաքացիներին, եւ այդ գործատուները կլինեն մշակող արդյունաբերության ոլորտում, էկոնոմիկայի նախարարությունը կտրամադրի որոշակի աջակցություն։ Աջակցության տրամաբանությունը այն է, որ այն անձինք, որոնք նոր են մտնում մշակող արդյունաբերության ոլորտ, չունեն բավականին փորձ, գիտելիքներ, որպեսզի այդ ոլորտում աշխատեն, եւ այս անձանց է հենց ուղված մեր աջակցությունը։ Մեր ուսումնասիրությունների արդյունքում հանգել ենք այն մտքին, որ գործատուն բավական երկար ժամանակ ռեսուրսներ եւ ջանք է գործադրում, որպեսզի նոր սկսող աշխատողը ունենա բավականաչափ արտադրողականություն, եւ այդ պատճառով էլ մենք նախատեսել ենք միջոցառում, որով եթե մարդը, որով նախկինում չի աշխատել տվյալ ոլորտում, գալիս է այս ոլորտ, ապա մեկ տարի անց մեջ աշխատելուց հետո կտրամադրվի փոխհատուցում գործատուին վճարված եկամտային հարկի ամբողջ գումարի չափով։ Մեկ աշխատակցի համար կա որոշակի սահմանափակում, այն է 500 000 դրամ տարեկան, եւ մեր հաշվարկներով սա բավարար է, որպեսզի աշխատողը վարձատրվի մինչև 250 000 դրամ աշխատավարձով եւ ստանա համապատասխան փոխհատուցումը գործատուն տարեվերջում, եւ մեկ տարի ժամկետը ընտրված է այն տեսանկյունից, որ մեր կարծիքով առնվազն 6 ամիս է պետք, որպեսզի ստանալ աշխատակիցը, որը չի աշխատել ոլորտում, ստանա բավականաչափ գիտելիքներ, հմտություններ, եւ եւս 6 ամիս պետք է, որպեսզի նա դառնա ընդհանուր թիմի մաս եւ ունենա այն արտադրողականությունը, որը թույլ տա գործատուին արդեն ստանալ, այսպես ասած, օգուտը տվյալ աշխատակցից։ Բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար սա գործում է, եւ գործում է հետեւյալ տրամաբանությամբ, երբ աշխատակիցը նոր է մուտք գործում ոլորտ, հարկային համակարգի միջոցով հնարավոր է կատարել ստուգում, եւ եթե նման այս աշխատակիցը չի աշխատել ոլորտում անցյալ 3 տարիների ընթացքում, ապա նա կարող է դառնալ ծրագրի շահառու։ Իսկ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց դեպքում մենք սահմանել ենք որոշակի առանձնահատկություններ, ում դեպքում չկա քաղաքացիության պահանջ եւ չի ստուգվում նախկինում ունեցած աշխատանքային փորձը, եւ հետեւաբար այն անձինք, որոնք որ կգան աշխատանքի մշակող արդյունաբերության ոլորտ եւ կհամապատասխանեն նշված չափանիշներին, 12 ամիս աշխատելուց հետո անդմեջ գործատուն կստանա փոխհատուցում, եւ այսպիսով մենք խրախուս ենք գործատուներին աշխատանքի վերցնել հենց այն մարդկանց, ովքեր փորձ ունեն եւ գործատուն պատրաստ կլին նշված ներդրումը կատարել այդ աշխատակիցներին համապատասխան գիտելիքներ եւ հմտություններ փոխանցելու համար։ Սա է տրամաբանությունը։ Մենք իհարկե այլ ուղություններով մի քանի նույնպես աշխատանքներ տանում ենք, մասնավորապես փոքր-միջին բիզնեսի աջակցության նոր ծրագրեր ենք նախանշում, հուսով ենք առաջիկայում դրանք նույնպես կհաստատվեն եւ մենք ներկայացնենք մեր հանրությանը։ Պարոն Գևորգյան, ձեր ներկայացրած ծրագրում ստացվում է, որ երկու կողմի հետ աշխատում ենք։ Մի կողմից գործատուին տալիս ենք հարկերի մարում, մյուս դեպքում աշխատանք փնտրող հայրենակցին տալիս ենք աշխատանք։ Գործատուի ու աշխատանք փնտրողի հանդիպումը ինչպես է կազմակերպվում, արդյոք նախարարությունը ուտեղ ունի որևէ գործառույթ, եւ գործատուները, ովքեր ուզում են օգտվել ծրագրից, ինչպես պիտի դառնան, ուր պիտի դիմեն, ինչ ընթացակարգով։ Ծրագրի իմպլեմենտացիան պատվիրակված է պետական եկամուտների կոմիտեին, և համապատասխան հարթակում գործատուները կարող են մուտք գործել և նախ ստուգել, թե տվյալ աշխատակիցը, ով եկել է իրանց մոտ, համապատասխան մեջ ապանիշներին թե չէ, ու ինչպես ասացի, ԼՂ բռնի տեղահանված անձանց դեպքում նմանատիպ ստուգման անհրաժեշտություն չկա,
եւ այնուհետեւ կադիումի համապատասխան ձեւ, որը որ փլուրացնելուց հետո գործատուն դառնում է ծրագրի շահառու տվյալ նախանշված աշխատակիցների հետ միասին։ Իսկ այն արդին ի պատասխան թե արդյոք եկամկայի նախարարությունը կատարում է որոշակի միջնորդական գործունեություն կապելով աշխատակիցների գործատուի հետ, մենք տվյալ փուլում նմանատիպ գործառույթ չենք նախատեսել եւ կարծում ենք, որ շուկան կինքնակարգավորվի եւ համապատասխան գործատուները գտնեն իրենց աշխատակիցներին։ Շատ լավ, կա որևէ այլ մանրամասն ծրագրի վերաբերյալ։ Ծրագիրը գործելու է մինչեւ 26 թվականի ավարտը եւ հուսանք մեր գործատուների եւ աշխատաշուկայի մոտ մեծ հետաքրքրություն կառաջացնի։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, շարունակելով թեման զբաղվածության, շարունակեմ նաև տեղեկացնել, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ևս շարունակում է իրականացնել զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագիր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների համար։ Հիշեցնեմ, որ ծրագիրն այս պահին մեկն է, ունի 3 տարբերակ, 3 առաջարկ, 3 բաղադրիչ։ Առաջին բաղադրիչի դեպքում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցներին առաջարկում ենք անցնել մասնագիտական ուսուցում, այս դեպքում որևէ մասնագիտական կողմնորոշման սահմանափակում, տարիքային համանապակում չկա, հեղահայրենակից ինքը կարող է որոշել, որ մասնագիտությամբ կուզենա ուսում ստանալ, կարող է կարճ ժամկետ 6 ամիս ժամկետով, եւ այս 6 ամիսների ընթացքում յուրաքանչյուր ամիս լեղից բռնի տեղահանված հայրենակիցը կստանա 50,000 դրամ յուրաքանչյուր ամիս որպես կրթաթոշակ եւ եւս 50,000 դրամ վճարը, իր վարձավճարը փոխհատուցելու համար։ Տեղեկացնեմ, որ 3 առաջարկի դեպքում էլ, 3 բաղադրիչի դեպքում էլ գործատուները ստանում են հարկերի փոխհատուցում։ Երկրորդ բաղադրիչի դեպքում, եթե հայրենակիցը գտնի, որ օրինակ չունի մասնագիտական ուսուցման անհրաժեշտություն, կարող է անցնել միանգամից աշխատանքային պրակտիկա, այս դեպքում արդեն գործատուին կփոխհատուցվի 165,000 դրամ ամսական, որպիսի վճարվի որպես պրակտիկայի վճար, եւ երրորդ դեպքում այս երկու առաջարկները միասին են, այսինքն լեղահայրենակիցը նախ կանցնի ուսուցում, կարճաժամկետ, այնուհետև վճարովի պրակտիկա եւ աշխատանք։ Տեղեկացնեմ, որ ցանկացած բաղադրիչից օգտվելու համար կարող են մեր հայրենակիցները դիմել միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային կենտրոն, դրանք թվով 49 են ՀՀ բոլոր մարզերում, ու նաև տեղեկացնեմ, որ մանրամասներ կարող են ստանալ զանգահարելով 114 թեժ գծին։ Այսքան զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագրի մասին, հարգելի հայրենակիցներ, անցնենք սոցիալական աջակցության ծրագրերին, ինչպես արդեն ավելի վաղ տեղեկացրել էի, այս շաբաթ ունեցանք վճարումներ, վարձավճարի եւ կոմունալ վճարումների համար նախատեսված 40+10,000 դրամ սոցիալական աջակցության ծրագրի հունվար ամսվա համար, վճարում իրականացվել է հունվար ամսվա համար 96,821 հայրենակցի։ Քանի որ հայրենակիցների մոտ կան մտահոգություններ, թե արդյոք հունվար ամսվա վճարումը իրականացնելուց հետո նախորդող ամիսների վճարները կվճարվի թե ոչ, տեղեկացնեմ, որ եթե ինչ-ինչ պատճառներով հայրենակիցներն առայժմ չեն ստացել կամ չեն ստացել նախորդող ամիսների վճարումները, տեղեկացնեմ, որ վճարման գործընթացները շարունակվում է, այսինքն զուգահեռաբար կշարունակենք փոխհատուցել նաև այդ վճարները։ Իսկ ընդհանուր առմամբ սոցիալական աջակցության վճարումների պատկերը հետևյալն է. 100,000 դրամն արդեն իսկ վճարվել է 112,765 անձի, 40+10,000 դրամ ծրագրի շրջանակում հոկտեմբեր ամսվա համար վճարում իրականացվել է 108,857 անձի, նոյեմբեր ամսվա համար 87,568 անձի, դեկտեմբեր ամսվա համար 93,788 անձի և հունվար ամսվա համար, ինչպես արդեն ներկայացրի, 96,821 անձի։ Տեղեկացնեմ, որ ծրագիրը 6 ամսյա է, կշարունակվի մինչև մարտ ամիս, և վճարումները ամեն ամիս տարբեր թվով շահառուների են վերաբերում, քանի որ դիմումներն են հաշվի առնում պայմաններին համապատասխանելը եւ մի շարք այլ նախադրյալներ։ Եվ վերջին տվյալները 50+50 առաջնային սպառողական ծախսերի նպատակով տրամադրվող աջակցության ծրագրի մասին, 50,000 դրամ ծրագրի շրջանակում նոյեմբեր ամսվա համար վճարում իրականացվել է 77,409 անձի և դեկտեմբեր ամսվա համար 83,601 անձի։ Ինչպես արդեն տեղեկացրել էի, այս շաբաթ իրականացրել ենք նաև լեղից բռնի տեղահանված հայրենակից կենսաթոշակների և նպաստների վճարման գործընթաց, Երևանից վճարումներն ընթանում են, և տեղեկացնեմ, որ այս շաբաթ իրականացվել է վճարում և նշանակում կենսաթոշակների 22,164 անձի։ Հիշեցնեմ, որ կենսաթոշակառուներն իրենց կենսաթոշակները այսուհետ կստանան հստակ սահմանված պարբերականությամբ յուրաքանչյուր ամիս տվյալ ամսվա մինչև 6-րդ աշխատանքային օրը։ Իրականացվել են նաև նպաստների նշանակում և վճարում, վճարվել է նպաստ 1,131 անձի,
խոսքը մայրության նպաստի, երեխայի ծննդյան միանվագ նպաստի եւ մինչեւ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի մասին է։ Արգելի հայրենակիցներ, սոցիալական աջակցության ծրագրերի մասին եւս մի տեղեկատվություն, եթե նախկինում dimum.ssa.am հարթակում հավաքելով ձեր անունը, ազգանունը եւ անձը հաստատող փաստաթղթի համարը կարողանում էիք ստուգել միայն տեղեկատվություն, թե Արդյոք միանվագ 100,000 դրամ աջակցությունը ստացել եք, թե ոչ, որ բանկի միջոցով է վճարումը իրականացվել եւ այլն, այսուհետ dimum.ssa.am հարթակի միջոցով կարող եք մուտքագրել ձեր անունը, ազգանունը եւ անձը հաստատող փաստաթղթի որևէ տվյալ եւ կարող եք տեսնել, թե որ ամիսների համար է ձեզ վճարումն իրականացվել, որ ամսաթվով եւ որ բանկերում է այդ գումարը հասանելի։ Իսկ մենք այսքանն ենք նախատեսել այսօրվա համար, հումանիտար կենտրոնը եթերում կլինի հաջորդ ուրբաթ նույն ժամին, հաջողություն։